Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրն կալենք Արցախի Հանրապետության ազգային ժողովի արտահարություն խմբակցության քարտուղար Մետաքսե Հակոբյանին։ Բարև ձեզ, Պետքին Հակոբյան, շնորհակալ ենք մեր հրավերը չմերժելու և մեր տաղավարում հյուրն կալելու համար։ Իդե բարիթից օգտվելով ուզում ենք շնորհավորել ձեր ծնունդը, ձեզ քաջ առողջություն և մշտապես մնաք այդ ձեր մարդ տեսակի մեջ։ Շնորհակալ եմ, ես այսօր միայն մի ցանկություն ունեմ և առաջի բանը, որ մտքովս անցավ, այնպես լինի, այնպես դուրս գանք այս իրավիճակից, որ իրականում մեր բոլոր տոները նախ իրավունք ունենանք նշելու, երկրորդը կարողանանք սրտով զգալ այդ տոները, որովհետև արդեն երկար ժամանակ է, ինչ շատերիս մտքով նույնիսկ չի անցնում, կամ տոնական օրերին ուղղակի ցավ ենք զգում այդ օրերի համար, թող տա Աստված, որ իրականում տոնը դառնա տոն։ Այո, տա Աստված։ Տիկին Հակոբյան, ուզում եմ արդարնանք, նախ 44-օրյա պատերազմից անցել է շուրջ 8 ամիս եւ ավել, եւ ըստ էության ինչ իրավիճակում է այսօր Արցախը, արդյոք կարողանում է գոնե հոգեբանորեն արցախցին վերհառնել եւ շարունակել պայքարել հանուն ապագայի։ Եթե կողքից նայելու լինեք, նաև եթերով, սոցիալական ցանցերով, միգուցե այնպիսի տպավորություն լինի, որ Արցախում կամաց-կամաց վերադառնում են կյանքի, բավականին խնդիրներ են այսպես լուծված, բայց ցավոք իրականությունը չի դա, իհարկե մարդիկ հնարավոր չի կենցաղ չվարեն, բնականաբար շնչում են, ապրում են, քայլում են, աշխատանքի են գնում, սնվում են, սակայն այ կարևոր պահ է հոգեբանությունը, չի կարող այսօր բացի արցախցին ցանկացած հայ կարծում եմ նորմալ հոգեվիճակում լինել, որովհետև այն պարտությունը, այն դաժան պարտությունն ու իրավիճակը, որով մենք հիմա հայտնվել ենք եւ ապրում ենք, այս իշխանությունների մնալով մեր հոգեվիճակը գնալով խաթարվում է, որովհետև ակամայից յուրաքանչյուրս կամաց-կամաց մեր վրա ենք վերցնում նաև մեղքը, նաև այդ պարտության ինչ-որ պատասխանատվությունը, որովհետև եթե մենք ի վիճակի չեղանք փաստորեն, մինչ այդ իշխանությունները չունեցան այն բարոյական, այն կամքը, որ իրենք հեռանային և թույլ չտային, որպեսի ազգը այս իրավիճակում հայտնվեր, մնացին և բնականաբար մենք բոլորս հայտնվեցինք հոգեբանական այնպիսի ծանր իրավիճակում, որ մեզ նաև մեղավոր ենք զգում, որ կան այս իշխանությունները և ստիպված ենք, այո, իրենց հետ կիսել այդ պարտությունը, որովհետև մենք փաստորեն տանում ենք այսօր և թույլ ենք տալիս, որ մեզ ղեկավարեն մարդիկ, ովքեր այո պատճառ են, մեղավոր են մեր հազարավոր զոհերի, խեղված ճակատագրերի, գերիների, անհետ կորածների և հայրենիք կորցնելու համար, տնավեր եղածների համար, մի խոսքով այդ ամբողջ պատասխանատվությունը իրենց լինելով, իրենք կարողացան վարդել նաև ազգի, բանակի, ցանկացած հայի վրա։ Տիկին Հակոբյան, այս պարտադրված, այո կարելի ասել, նաև պարտադրված պարտության մեջ շարունակում է առեղծված մնալ Շուշիի հանձնումը, գրավումը, ի վերջո Շուշի հասնելը բավականին դժվար գործընթաց էր, և այդ մասին խոսում են ոչ միայն շարքային քաղաքացիները, այլև հմուտ ռազմական գործիչները, հասարակական գործիչները, ովքեր լավագույնս են տիրապետում Շուշիի մատույցներին։ Ի վերջո այս 8 ամիսների ընթացքում վերլուծելով իրավիճակը, ի վերջո Շուշին գրավվեց թե հանձնվեց։ Գիտեք, պատերազմից հետո իրոք բավականաչափ ժամանակ է անցել, որպեսզի մենք կարողանանք վերադառնալով հետ, նաև մինչև 90-ականները, համադրենք բոլոր իրադրությունները և կարողանանք դուրս բերել այդտեղից իրականությունը վերլուծությունների արդյունքում, և գիտեք, երևի բոլորս գիտենք, և դա մի տեսակ թևավոր խոսք էր դարձել, որ Շուշին գրավելն անհնար է, Շուշին միայն հնարավոր է հանձնել, և որևէ մեկի մոտ կարծում եմ կասկած չկա, որ Շուշին հանձնվեց, Շուշին հանձնվեց և տրվեց գերության,
Որովհետև այն մարդիկ հատկապես, ովքեր եղել են Արցախում այդ 44 օրերի ընթացքում, կարծում եմ պարտադիր չէ ռազմական գործիչ լինել հասկանալու համար, ինչ կատարվեց հատկապես հոկտեմբերի 18-19-ից հետո, երբ բոլորը գիտակցում էին, նույնիսկ այն մարդիկ, ովքեր որ 30 տարիների ընթացքում ասել էին, հա, որևէ ոչ մի թիզ հող, ոչ մի բանի դիմաց, նույնիսկ այդ ժամանակ բոլորը գիտակցում էին, որ պետք է կանգ առնի պատերազմը, որովհետև զուտ այն, որ մենք հարյուրավոր զոհեր էինք ունենում օրվա ընթացքում, դա արդեն ամենամեծ ողբերգությունն էր, որ կարող էր լինել տեղի ունենալ, եւ բոլորը գիտակցում էին, որ պետք է կանգնի պատերազմը։ Եվ բազմաթիվ էին կոչերը, մենք նաև որպես քաղաքական, հա, քաղաքական մասով պատասխանատվություն կրողներ, արդեն երրորդ օրվանից պատերազմի անընդհատ դիմել ենք նախագահային Արցախի Հանրապետության, որ պետք է կանգ առնի պատերազմը։ Եվ գիտեք, կար մի պահ, որ արդեն գիտակցում էինք, որ պատերազմից չեն կարող խուսափել, միգուցե որևէ պետություն այսօր չի կարող ասել, որ ինքը չունի այդ վտանգը պատերազմի մեջ հայտնվելու։ Եվ նաև միգուցե նորմալ կլիներ, եթե պատերազմի արդյունքում պարտվեինք, եթե դա լիներ իրականում պատերազմ։ Եվ կարելի էր դա նորմալ ընդունել եւ դուրս գալ այդ իրավիճակից հուսով, որ տարիներ անց նորից մենք ուժ կհավաքենք եւ հետ կվերադարձնենք մեր հայրենիքը։ Այսինքն պարտությունը ինչ որտեղ նորմալ է երկրի պետության համար, բայց ոչ այս տեսակ, երբ որ յուրաքանչյուրը փոքրից մինչեւ մեծ գիտակցում էր, որ սա պատերազմ չէր, սա ուղղակի բեմականացված ինչ որ մի ինչ-որ մեկը սցենար էր գրել, որը բեմականացվեց, որտեղ զոհերն էին իրական եւ հայրենիքի կողմից։ Տիկին Հակոբյան, իսկ ինչ էր պատասխանում Արայիկ Հարությունյանը այդ ձեր կոչերին, երբ երրորդ օրվանից ըստայության արդեն իսկ հայտնի էր, մեզ շարքային քաղաքացիների սեր, համենայն դեպս փակ տեղեկատվություններով արդեն իսկ հայտնի, որ մենք ըստայության առաջ գնալու հնարավորություն չունենք, միայն հաղթելու ենք հեշտեգներն էին, որ որոշ մարդկանց այսպես ոգևորում էին, բայց իրականության հետ առերես փոխանցինք, բոլորը գիտեին, որ այս պահին ամենակարևորը կանգնեցնելն է պատերազմը։ Դուք դասում եք այն պատգամավորների շարքին, ով սեփական մաշկի վրա է զգացել 44-օրյա պատերազմի ողջ արհավիրքը եւ դաժանությունը։ Եվ որպես պատգամավոր, երբ հարց էիք բարձրացնում, հա, ինչ պատասխան էիք ստանում Արայիկ Հարությունյանից, ինչով էր պատճառաբանում, որ ոչ կանգնեցնելը այս պահին նպատակահարմար չէ։ Երբևէ որոշակի պատասխան չտվեց։ Եվ իր այդ անորոշ պատասխաններից ուղղակի մի բան պարզ էր դառնում, որ իրենց հետ որևէ մեկը չէր խոսում քաղաքական դիվանագիտական դաշտում, հա, որևէ խոսք չկար, երկխոսություն կամ մի քանի կողմերի մեջ խոսք չկար ընդհանրապես, խոսում էին միայն զենքերը, եւ վստահ եմ սկսած Արայիկ Հարությունյանից, վերջացրած յուրաքանչյուրով, բոլորը հասկանում էին, որ մենք չունենք այդ ուժը արդեն մի քանի օր հետո, եւ մենք ուղղակի չենք ձգելու, եթե իհարկե դա իրականում կոնկրետ պատերազմ էր։ Համենայն դեպս առաջի օրերին մենք այդ կերպ էինք մտածում, որոշակի երբևէ չտրվեց պատասխան, միայն այսպես ուղղակի էմոցիոնալ ֆոնի վրա ասվում էր, որ հույսներս միայն մեր վրա պիտի դնենք, մենակ մենք ենք, մեր զենքը, մեր հույսը, եւ պիտի դիմանանք, պիտի դիմանանք երկար։ Ամենահետաքրքիրն այն է, որ պատերազմի հենց առաջի օրից Արցախի նախագահը շեշտում էր անընդհատ, որ երկար է տևելու պատերազմը, այսինքն ինքը նախապատրաստում էր, որ չի կանգնելու եւ երկար է տևելու, բայց գոնե, հա, այն մարդիկով փոքր եւ փոքր ինչ տիրապետում են գոնե քաղաքական այն ամենապարզ կանոններին, հասկանում էին, որ 21-րդ դարում չեն կարող անվերջ եւ երկար խոսել զենքերը։ Դա խոսում են այն ժամանակ, երբ հույս չկա բանակցության, փակուղում է այդ ամենը, եւ որևէ մեկը քո հետ ընդհանրապես չի խոսում, եւ հասկանալի էր արդեն, որ այդ իրավիճակում էինք մենք գտնվում, եւ իրենք գիտեին, որ դա պիտի երկար տևի, պիտի երկար տևի, որպեսզի արդարացված լիներ այն ամենը, ինչ փաստորեն կատարվեց, իրենք այդ հույսով
այն պարագայում, երբ որ գոնե հոկտեմբերի 19-ին կարող էր կանգնած լինել պատերազմը եւ մենք գոնե կունենայինք զոհերի կեսը լավագույն դեպքում, չէինք ունենա այդքան անհետ կորածներ, չէինք ունենա այդքան գերիներ եւ գոնե Շուշին մերը կլիներ։ Ցավոք, իրենք իրենց ծրագիրը մինչև վերջ տարան, այսինքն մինչև վերջ չէ, այդ օրերի համար, ինչքան որ ծրագրով նախատեսված էր։ Տիկին Հակոբյան, կրկինը առադառնալով Շուշին, մինչ օրս գոնե պաշտոնապես հայտնի չէ, թե ով էր ղեկավարում Շուշիի օպերացիան։ Դուք որպես ազգային ժողովի, Արցախի ազգային ժողովի օրենսդիր, ձեզ համար հայտնի է, թե ով էր ղեկավարում Շուշիի օպերացիան եւ ինչու մինչ օրս բաց տեղեկատվություն չկա այդ օպերացիայի ղեկավարության մասին։ Ես կասեմ այն, ինչ ինքս եմ տեսել, ինքս եմ լսել, ինքս եմ հասկացել։ Եվ ես զարմանում եմ, չեմ կարծում, որ որպես այդպիսին Շուշիի օպերացիա եղել է, որովհետև երբ որ լսում էինք Արայիկ Հարությունյանին, այնպիսի տպավորություն էր, որ ընդհանրապես որևէ մեկը չի գնում կռվելու, բոլորը համատարած փախնում են, բոլորը, եւ ուղղակի մեջբերում այդ համատարած իր ասելով փախուստի մեջ, տեսեք մենք մեր ազգային հերոսները կրկնապատկվել են, հա, չորեքպես աղմկահարույց փախուստի գործ այսօր չենք տեսնում, որ քննվում է, բայց ամեն դեպքում իր ներկայացնելով այնպիսի տպավորություններ, որ ընդհանրապես որևէ մեկը Շուշիի համար չի մարտնչում, զորով ում տանում են, հետո փախչում են այդ մարդիկ, եւ այնտեղ են միայն իր ընկերները, իր հարազատները, որոնք մարտնչում են հանուն Շուշի։ Ինքը ինձ այդպես էր պատմում, այստեղից են մի քանի հոգի գտնում, այնտեղից են մի քանի հոգի գտնում, խնդրում եմ, ես ինքս տանում եմ, որ դուք պատկերացնում եք, դա խոսում է մարդ, ով իր վրա է վերցրել երկրի անվտանգությանը վերաբերվող բոլոր խնդիրները, ամիսներ առաջ, մի տարի առաջ ինքը պատմում էր, թե ինքը ինչ հերոսություններ է արել 90-ականներին պատանի տարիքում, բայց այդ մարդը կամ ընդհանրապես չէր հասկանում ինչից է խոսում, չէր տիրապետում ընդհանրապես իրավիճակին ու ռազմական, ընդհանրապես քաղաքական որևէ գործընթացից գաղափար անգամ չուներ, որտեղ առաջի տպավորությունը այդպիսին էր իր պահվածքի, կամ ինքը հատուկ էր անում, որպիսի կարողանար հետո այդ իրավիճակում իր մեղքը ինչքան հնարավոր է փոքրացնել եւ կարողանար ջրից չոր դուրս գալ, որտեղ ես միգուցե մինչև վերջ չասեցի, չնայած մի տողով ասեցի, որ Շուշիի գրավումը դա անհնար է, ես ինքս կարծում եմ ցանկացած հայի համար Շուշի գոնե մեկ անգամ, գոնե մեկ անգամ եղել է հայը, իսկ մեր մասին արցախցիների խոսք չկա, մենք ամեն մեր ազատ րոպեն, ազատ ժամաստատ անցկացրել ենք, փորձել ենք անցկացնել Շուշիում, եւ Շուշին ինքը իրոք անառիկ ամրոց է, ինքը բերդաքաղաք է, իրեն կարելի է դավաճանել, բայց ոչ երբեք գրավել, ինքը կարող է դավաճանված լինել, ուղղակի ինչ է եղավ այս դեպքում։ Տիկին Հակոբյան, այդ դեպքում ինչի վրա էր հույսը դնում Արայիկ Հարությունյանը, երբ պատերազմի առաջին օրը, սեպտեմբերի 27-ին մենք բոլորս լսեցինք, տեսանք, որ Արայիկ Հարությունյանը շատ այսպես ոգևորված հնչեցրեց իր հայտնի արտահայտությունը, պատերազմը կոզում ստանալու եք, հա, դա ինչ հենքի վրա էր նման այսպես ամպագորգոր հայտարարություն անում։ Ես դա կբնութագրեմ անլուրջ մարդու պահվածք, նույնիսկ ոչ թե անլուրջ նախագահի պահվածք, այլ ընդհանրապես անլուրջ մարդու պահվածք։ Գիտեք, մենք ընդհանրապես, ես չեմ ասում, որ մենք հզորանալու, ուժեղանալու հնարավորություն չունենք, ի վերջո մենք 90-ականներին հաղթել ենք, հա, Թշնամուն, բայց ամեն դեպքում պիտի ոչ թե խեղճ լինել, առավել համեստ լինել, այլ պետք է գիտակցել զուտ թե կուզ այն, որ մենք հայը ինչ թեկուզ ամբողջ աշխարհով սփռված, մենք ինչ քանակի է մեր ազգը եւ ինչքան են ադրբեջանցիները, հատկապես այն պարագայում, երբ որ մենք գիտեինք, որ հաջորդ պատերազմի ժամանակ միանշանակ Թուրքիան ոչ թե աջակցելու է, այլ պատերազմելու է Ադրբեջանի հետ միասին, ինչը եւ եղավ, ասենք դուք պատկերացնում եք, մենք ում դեմ էինք
այդ պահին պայքարում։ Դա եւ գիտակցությունից եւ մտքից եւ ցանկացած ֆանտազիայից դուրս երևույթ էր եւ դրդել հոխորտանքի միջոցով, ճշնամուն կամ սադրելու միջոցով, դա ուղղակի անլուրջ, անմիտ մարդու հայտարարություններ կարելի է, հա, որպես այդպես բնութագրել, եւ ոչ միայն դա է եղել, ինքը իր հենց այդ երբ որ երթմնակալության օրը Շուշիի մշակույթի տանը, որը ամիսներ անց դարձավ ուղղակի գերեզման մեր բազմաթիվ հայրենակիցների համար, այդ օրը ես ինքս ներկայ եմ եղել եւ այսօրվա պես հիշում եմ իր սրտաճմլիկ ելույթը, որտեղ մարդիկ, ովքեր իրեն չէին ճանաչի, երևի թե ոչ թե երևի հաստատ կհավատային իր ցանկացած խոսքին, որտեղ ինքը ասաց, որ ազգային ժողովն է տեղափոխվելու Շուշի, բայց ցանկացած մարդ պիտի գիտակցեր իր խոսքը, դա կարող էր ինչ-որ մեկ, ով ընդհանրապես չի ազգանում, ինչ է խոսում ասեր, եթե դու այդպիսի նպատակ ունեիր, պարտադիր չէր հայտարարել, դու ում էիր սադրում, Ալիևին կամ Արցախը, Հայաստանը եւ վերջ, հենց այդ օրը երթմնակալության օրը ինքը կրկնեց Հայաստանի վարչապետի այդ սարսափելի նախադասությունը, երբ որ գիտեք, երբ որ մենք ասում ենք, որ դա չէր կարելի ասել, շատ մեր հայրենակիցներ մեզ չեն հասկանում, մտածում են, որ մենք Հայաստանից զատված ենք, առանձին ենք, ուրիշ կերպ ենք մտածում, ոչ, մենք երբեմն իմ խոսքում էլ դա պարզ երևում է, որ մենք չենք էլ առանձնացնում Արցախ ու Հայաստան, մեզ համար մենք ունենք մի ամբողջ մայր հայրենիք, բայց ոչ, մեր ընտրությամբ ունենք երկու հայկական պետություն, բայց ասեմ, որ երբեմն ես հոգուս խորքում միշտ պարտացել եմ, ասել եմ, տեսեք, փոքրիկ ազգ ենք, բայց երկու պետություն ունենք, բայց մենք նույն հայն ենք բոլորս, մի խոսքով այդպես անլուրջ մարդկանց, երկու անլուրջ կարող ենք բնութագրել այդպես, բայց իրականում պատերազմից հետո բոլորս հասկացանք, որ դա պատահական արտահայտություններ չէին, որ արվում էին եւ Հայաստանի վարչապետի կողմից եւ Արցախի նախագահի կողմից։ Տիկին Հակոբյան, ուզում եմ առնդառնանք նաև, թե ինչ էր անում այդ օրին այն ժամանակվա Արցախի անվտանգության խորհրդի քարտուղար Սամվել Բաբայանը, ով մինչ օրս շարունակում է իր հարցազրույցներում նշել, որ նա առհասարակ ներգրավված չէր, նրան թույլ չէին տալիս ներգրավվել այդ process-ներին եւ ըստ էության այդ պարտությունը նաևս գցում է իշխանությունների վրա։ Իրականում ինչ էր անում նա այդ օրերին։ Դուք ազգային ժողովի պատգամավոր եք եւ լավագույնս եք տիրապետում այդ ներքին խոհանոցին։ Ուրեմն այն ինչ որ իրականում մենք եւս ինֆորմացիոն բլոկադայի մեջ էինք, աշխատում էինք, որպեսզի ինչքան հնարավոր է մենք քիչ ինֆորմացված լինեինք, սակայն իհարկե մենք բոլորս ունեինք մեր միջոցները եւ վերջում գնում էինք մեր աչքով տեսնում։ Միակ բանը, որ ինձ չհաջողվեց անել, ինչքան էլ որ ձգտեցի, դա տեղեկություն ունենալ, իմ աչքով տեսնել Սամվել Բաբայանին այդ օրերին, շատ-շատերին եմ դիմել, բոլոր այսպես տարակուսանքով չգիտենք որտեղ է Սամվել Բաբայանը, չնայած բոլորս գիտեինք որտեղ է, որտեղ ինչքան էլ փորձի մարդը թաքնվի եւ ի վերջո շատերն են հաստում, որ Սամվել Բաբայանը ինչ որ օպերացիաներ է առաջարկել, իսկ ինչ որ մասը փորձել են իրագործել, չի ստացվել, ամենայն դեպս իր կողքին գտնվող մարդիկ են դա փաստում, բայց իրականում Սամվել Բաբայանը այսպես շուտ ընդհատակ անցած էր, ես կոնկրետ որպես ազգային ժողովի պատգամավոր Արցախի քաղաքացի, ի վերջո մարդ, ով հենց պատերազմի օրերում էր Արցախում, որևէ կերպ չեմ զգացել, որ Արցախը անվտանգության խորհուրդ ունի ընդհանրապես կամ քարտուղար, այն պարագայում, երբ դրանից ամիսներ առաջ ազգային ժողովի ամբիոնից պարոն Բաբայանը հայտարարեց, որ երկրի նախագահ իր լիազորությունների մի մասը հանձնել է անվտանգության խորհրդի քարտուղարին, ինչը մեր մոտ տարակուսանք զարմանք առաջացրեց, որտեղ դա պաստորեն սահմանադրական կարգի խախտում տապալում էր, սահմանադրորեն է, հա, լիազորությունների նախագահի որոշված, եւ դա որևէ կերպ չի փոխանցվում որևէ մեկին, եւ ընդհանրապես Սամվել Բաբայանը ըստ իս ես բացարձակ չեմ վիրավորում, անձը ուղղակի այն ինչ որ ես եմ տեսել, ինքը երբևէ կայուն չի եղել քաղաքական ռազմական գործից որևէ բան չունեմ ասելու, ես միշտ
մեր հերոսներին պատվել, հարգել եմ, պատվում եմ նույն կերպ, հարգում եմ նույն կերպ։ Սամվել Բաբայանը Արցախի Հանրապետության հերոս է և իրականում ինքը հաղթած հերոսն է 90-ականների, բայց ամեն դեպքում ինքը քաղաքական գործիչ չի եղել և չի։ Ինքը միգուցե լավ ռազմական գործիչ է, ես չեմ կարող գնահատական տալ այդ առումով, բայց կայուն չի եղել իր երբեք հայացքներում, իր հայտնած տեսակետներում, տարբեր դաշտերում է եղել, որոնք խիստ հակասել են իրար։ Այսօր իր խմբակցությունը, ազգային ժողովում իր ղեկավարած կուսակցության խմբակցությունը ևս շատ անկայուն, այսպես հեղ-հեղուկ պահվածք ունի, հայտարարում է, որ ինքը ընդդիմություն է, բայց իրականացնում է իշխանության ցանկացած խոսք, ցանկացած ցանկություն, հակառակվելով երկրի շահերին և բնակչության շահերին։ Իսկ Սամվել Բաբայանը, որպես այդպիսի հիմա կարծես չկա էլ Արցախում, մեր լսելով, իմանալով ինքը Հայաստանում է գործունեություն ծավալում, նույնիսկ անհասկանալի իր կուսակցության այսօր դերը Արցախում։ Տիկին Հակոբյան, ի դեպ իրենց կուսակցության հետ կապված, նրանք հանդես եկան հայտարարությամբ, որ նրանք չեն միանում, հա, ԱԺ խմբակցություններին Արայիկ Հարությունյանի, այսպես հրաժարականի պահանջին, քանի որ ըստ նրանց հայտարարությունների եղել են քննարկումներ ձեզ հետ և այդ քննարկումների արդյունքում որևէ հստակ տեսլական ծրագիր չի ներկայացվել, թե ինչ է լինելու հետագայում, և ըստ էությամբ այդ կերպ են արդարացնում նրանց այսպես հետ քայլը։ Ուրեմն բացարձակ իրենց այդ քննարկումներ չեն եղել։ Իրենք շատ այդ առումով անհուսալի են և որևէ քննարկում չի եղել իրենց հետ։ Մենք առաջարկել ենք, քանի որ նոյեմբերի 12-ին իրենք միացել էին մեր երեք խմբակցություններին և պահանջել Արայիկ Հարությունյանի հրաժարական է, ուստի երբ որ մայիսի 21-ը արդեն պիտի լիներ և տարին լրանում էր նախագահ լինելու Արայիկ Հարությունյանի, մենք որոշեցինք արդեն որպես քաղաքական ուժ ունենք իրավունքը արդեն պահանջելու հրաժարական Արայիկ Հարությունյանի, ուստի իրենց առաջարկեցինք միանալ այդ հիշեցմանը Արայիկ Հարությունյանին, որին բացարձակ որևէ քննարկում չեղավ, իրենց խմբակցության ղեկավարի հետ ենք հանդիպել, ես ինքս ներկայ եմ եղել, ինքը այսպես է շատ բարյացակամ այդ պահին, ասեց, որ իրենց ժամանակ է պետք քննարկելու համար, մենք ասեցինք, որ շատ լավ, բարի, մենք հանդես կգանք, դուք միանալու դեպքում հայտարարությամբ հանդես եկեք, որ միանում եք։ Ու իհարկե մեր համար անսպասելի չէր, իրենց պահվածքից հասկացանք, մյուս օրվա իրենց հայտարարությունը, բայց կհակադարձեմ, ուրեմն մենք ունենք կոնկրետ շատ հստակ մշակված քարտեզ իրոք հայրենիքի փրկության մեր հետագայի տեսլականը, որը շատ խոր է, շատ տեղը-տեղին այդպես ճանապարհ է, որով մենք կարող ենք դուրս գալ այս իրավիճակից, որը չունեն իրենք, որովհետև երբ որ իրենք իբր իրենց այսպես փրկության ճանապարհային քարտեզը մեզ բերել էին դեռևս նոյեմբերին, ես ուղղակի առաջին նախադասությունն եմ կարդացել և հասկանալով այն աբսուրդը, որ կա իրենց այդ ծրագրում և այն վտանգները, որ պարունակում է իրենց ծրագիրը, միանշանակ դա նույնիսկ պետք չի շարունակել կարդալ։ Եվ իրենք ուղղակի այսօր այսպես հայտարարություններ կարծես անելու համար են, համենայնպես մենք որևէ գործունեություն իրենց կողմից առ այսօր չենք տեսել, բացի վարկաբեկելուց, անձերը վիրավորելուց ու տգեղ պահվածքից, որ կարող են իրենք իրենց թույլ տալ և տարբեր լրատվականները ուղղակի անձնական վիրավորանքներ հասցնել այն պարագայում, երբ որ մենք համարյա ամեն օր տեսնում ենք իրար, եթե ինչ-որ խնդիր կա, կարող են նայել մեզ կոնկրետ հենց ազգային ժողովում։ Իսկ դեմ առ դեմ նման։ Երբեք, երբեք։ Շատ այսպես բարյացակամ, ինչ-որ իրենց կարծիքով, իրենց պատկերացմամբ աշխատանքային մթնոլորտ, ես չեմ կարող իրենց բնութագրել որպես մարդ, միգուցե լավն են, միգուցե վատն են, ես չեմ ճանաչում այդ առումով, բայց քաղաքական առումով կամ հայրենիքին ի նպաստ աշխատելու առումով ես դեռևս
որևէ քայլ, որևէ գործողություն չեմ տեսել։ Դա իմ կարծիքն է։ Տիկին Հակոբյանը, առադառնալով պատերազմի թեմային, հետաքրքիր է ձեզ հնարավորություն ընձեռնվել է մուտք գործել այն հայտնի բունկերը, որտեղ որ եղել էր Արցախի քարտեզը եւ որտեղ որ ըստեյությամբ վճռվում էր Արցախի ճակատագիրը։ Ոչ, այդ բախտին արժանացել է, կարծում եմ, կանանցից բոլորս գիտենք միայն ով հայտնի Հայաստանի վարչապետի հայտնի Տիկինը, որը իհարկե եւ կարողացել է մասնակցություն ունենալ եւ ինչքան էլ այսօր հակառակը պնդեն, թե Արցախի նախագահը, թե մնացած այն մարդիկ, ովքեր եղել են այդ բունկերում, ինձ համար փաստ է, կան մարդիկ, ովքեր միգուցե լրատվականներով չեն ասել, բայց նկարագրում են, ինչ գործունեություն է ծավալել Աննա Հակոբյանը Արցախում այդ օրերին, եւ իհարկե բոլորս տեսանք, թե ինչ անկեղծությամբ եւ ինչպիսի փաստերով նկարագրեց Մովսես Հակոբյանը Աննա Հակոբյանի գործունեությունը այդ բունկերում եւ ընդհանրապես Արցախում, եւ ինքը այն եզակի երջանիկ ճակերտներում կանանցիցերով մուտք է գործել բունկերը։ Ձեզ համար տարօրինակ չէր Տիկին Հակոբյան, որ Հայաստանի Հանրապետության վարչապետի Տիկինն է գալիս եւ բարոյական աջակցություն, համենայն դեպս այդպես ձևակերպվեց վարչապետի կողմից, որ բարոյական աջակցություն ցուցաբերի տեղի զինվորականներին, արդյոք այդ զինվորականները առհասարակ բարոյական աջակցության կարիք ունեին։ Ուրեմն դա երկու կերպ կարելի է մեկնաբանել իր այդ հայտարարությունը. Մարդ, որը գաղափար չունի բանակից, մարդ, ում համար երևի զինվորական հագուստ ուղղակի այսպես իրեն մի պահ տղամարդ զգալու համար է, մարդ, ով չի ծառայել բնականաբար և իր էությամբ վախկոտ է, ինքը պատկերացնում է, որ բանակում ծառայող գեներալը կամ գլխավոր, հա, գերագույն գլխավոր հրամանատարը կարիք ունի ինչ-որ տիկնոջ բարոյական աջակցության այն պահին, երբ իր աչքի առաջ զինվորներն են զոհվում, իր աչքի առաջ, չգիտեմ, ինքը հայրենիք է կորցնում, ինքը կարիք ուներ Նիկոլ Փաշինյանի տիկնոջ աջակցությանը, չեմ կարծում, որ կար այդ աջակցության կարիքը, մյուս կողմից շատ տգեղ է, երբ որ տղամարդը իր կնոջը ուղարկում է պարզապես ինչ-որ տղամարդկանց բարոյական աջակցություն ցուցաբերելու։ Եթե բարոյական աջակցության կարիք կար եւ ունեին ինչ-որ մասնագետների կարիք բունկերում գտնվող պաշտոնյաները, դա կարող էին լինել ուղղակի հոգեբաններ, կարող էին լինել նմանատիպ ծառայություն մատուցող մասնագետներ, որոնք կարող էին այդ աջակցությունը ուղղակի տրամադրել իրենց մասնագիտական ունակություններից ելնելով։ Տիկին Հակոբյան, ուզում եմ առադառնանք նաև Հայաստանի Հանրապետության առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանի հարցազրույցին, որտեղ վերջինս մասնավորապես նշել էր, որ պատկերացնում է, կստեյության արդարացնում էր ադրբեջանցիների այսպես պատերազմը, սանձազերծած պատերազմը, նշելով, որ պատկերացնում եք, թե ինչ հոգեբանական վիճակում էին նրանք գտնվում, երբ Արցախի ազատագրված տարածքները ներառվել էին Արցախի վարչական տարածքներում եւ ըստեյության իրենք շատ բարդ հոգեբանական իրավիճակում են եւ դա էր պատճառը, որ նրանք սանձազերծեցին այս պատերազմը։ Հետաքրքիր է, որպես արցախցի, որպես Արցախի օրենսդիր, ձեր մեկնաբանությունը եւ ձեր պատասխանը առաջին նախագահին։ Գիտեք, որևէ մեկիս համար, այն հատկապես այն իմ սերնդի, ով 88 թվականից այդ պայքարի մեջ է եղել, ես շատ լավ հիշում եմ այն ապարտությունը, այն երջանկությունը, երբ որ Լևոն Տեր-Պետրոսյանը դարձավ Հայաստանում նախագահ, ինչքան էինք մենք հպարտ, հա, որ ունենք արդեն նախագահ, մենք ունենք պետականություն, հանրապետություն ենք ի վերջո առանձին, շատ կարճ տևեց այդ հպարտությունը, ուրախությունը, որովհետև կարճ ժամանակ անց բոլորս մեր կաշվի վրա զգացինք Լևոն Տեր-Պետրոսյանի ատելությունը ընդհանրապես արցախցու նկատմամբ, այսպես ֆիզիկական էր այդ ատելությունը, որը բոլորս էինք զգում, բոլորս հասկանում, ես այն ժամանակ ապրում էի Երևանում, որտեղ ծնունդով երևանցի եմ, եւ ես ինքս եմ բազմիցս ներկա եղել, իմ ականջով լսել այն արտահայտությունները, երբ սոցիալական խնդիրները բազմաթիվ էին պատերազմելու ժամանակ,
Հայաստանի Հանրապետությունում մարդիկ կային, որ իրոք սովից մահանում էին, եւ Լևոն Տեր-Պետրոսյան այդ ժամանակ, որ զբաղված էր Ալան Թալանով եղած վաճառելով ու թալանելով, ինքը ուղղակի դա մեկնաբանում էր, որ բա մենք Արցախցուն ենք պահում։ Այսինքն ինքը այսպես ենթագիտակցորեն մտցնում էր արցախցի հայաստանցի այդ տերմինները եւ այո, եւ ատելությունը, որ դուք այստեղ սովից մեռնում եք, որ այնտեղ ուղղակի Արցախցին լավ ապրի։ Այն պարագայում, երբ որ այստեղից շատերը, ովքեր այո, պատերազմին մասնակցում էին, այն ընտանիքները, ովքեր առնչվում էին, իրենք եւս շատ լավ հասկանում էին, որ դա իրականություն չէ, որ ինչպես կարելի է տարիներով պատերազմի ժամանակ մարդը իրեն լավ զգա ու լավ ապրի։ Եվ այդ ժամանակ Լևոն Տեր-Պետրոսյանին իրականում հաջողվեց այդ անջրպետը մտցնել եւ ինչ որտեղ նաեւ ատելության իր քարոզը պտուղներ տվեց։ Տարիներ շարունակ Լևոն Տեր-Պետրոսյան այն բացարիք անձն էր, որ այո, ներդրված էր դեռևս այն ժամանակից, որը ծրագիրը համբերատար 30 տարիների ընթացքում տարավ մինչև իր հոգեզավակին աշխարհ բերեց, դա Նիկոլ Փաշինյանն է, բոլորիս համար դա պարզ է, եւ Նիկոլ Փաշինյանի ձեռքով իր վրեժը լուծեց ընդհանրապես հայ ազգից։ Եվ իհարկե ինքը այսօր ավելի շատ մտածում է ադրբեջանցու հոգեբանության մասին, ինչը բազմիցս փաստել է նաև իր հոգեզավակը Նիկոլ Փաշինյանը, որ ադրբեջանցին մենք եթե ինչ-որ հարց ենք քննարկում, ուրեմն պետք է այդ հարցի արդյունքը բավարարի եւ ադրբեջանը, ադրբեջանցի ժողովրդին եւ հայ ժողովրդին, այսինքն իր համար որովե տարբերություն չկա, ինքը նայում է նույն աչքերով, նույն հայացքով, մտածում է նույն կերպ, ինչ իր հոգևոր հայրը, այսինքն Լևոն Տեր-Պետրոսյանը, ես որպես ժամանակին Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ներկայումս Արցախի Հանրապետության քաղաքացի, ինչը հպարտությամբ եմ փաստում, ես որպես քաղաքացի ատելություն ունեմ հենց Լևոն Տեր-Պետրոսյանի, որովհետև Լևոն Տեր-Պետրոսյանը ժամանակին խլեց մեր բոլորի կյանքերը, մեր բոլորի երիտասարդությունը, եւ երբ մի փոքր մենք հասունացանք, մենք բոլորս հասկացանք, որ մենք կարող էինք չունենալ այն տեսակը 90-ականների, այն վիճակը, որը ունեցանք, եւ դրա պատասխանատուն միակ դա Լևոն Տեր-Պետրոսյանն էր, որը ոչ թե պատասխան չտվեց, տեսեք, այսօր իրեն դրել է փրկչի կերպարում եւ աշխատում է այն մարդկանց վրա, ովքեր մի փոքր իրականությունից կտրված են եղել կամ այդ ժամանակվա սերունդը չեն, եւ փորձում է նաեւ այն խավի վրա ազդել, ով իրականում այո, սնվել է Արցախցուն ատելու այդ, կերել է այդ սնունդը, եւ իր համար հաճելի են այսօր այդ հայտարարությունը։ Տիկին Հակոբյան, ի դեպ իր հոգեզավակ Նիկոլ Փաշինյանը վերջերս հայտարարեց, որ կա եւս մեկ չակերտավոր հայանպաստ փաստաթուղթ, եւ ըստ այդ փաստաթղթի հայ-ադրբեջանական սահմաններն են գծվելու, եւ ըստ էության այստեղ ամենավտանգավոր ականն այն է, որ Արցախի կարգավիճակի հարցը մնում է օդում կախված, ինչ է լինելու Արցախի հետ։ Թեև Նիկոլ Փաշինյանը շարունակում է վստահեցնել, որ Արցախի հարցը լուծված չէ եւ Արցախի հարցը դեռևս նրանց համար կարեւոր հարց է, բայց մենք տեսնում ենք, որ նրա եւ որևէ հայտարարություն ըստ էության իրականության չի համապատասխանում, եւ մենք ոչ թե ժամ առ ժամ, այլ վայրկյան առ վայրկյան մենք տեսնում ենք, թե ինչպես է նա իր ցանկացած հայտարարություն հակադարձում մեկ այլ հայտարարություն։ Վստահության ստեղծված իրավիճակում, եթե իրականություն դառնա այդ հայանպաստ փաստաթուղթը, ինչ ճակատագիր է սպասվում Տիկին Հակոբյան Արցախի։ 3 տարիների ընթացքում մենք տեսանք, որ վարչապետը Հայաստանի որևէ հայանպաստ քայլ չկատարեց։ Հակառակը կատարեց հայակործան քայլ, եւ ճիշտ է ասում, Արցախի հարցը լուծված չէ, ըստ իր տարբերակի լուծված չէ։ Ինքը դեռ պիտի ավարտին հասցնի իր լուծումը դա Արցախի հարցում, կարգավիճակի, դրա հետ մեկտեղ հաջողանալով թշնամուն իր ընկերներին, որոնք իր ընկերներն են, ինքը նաև ինչու չէ Հայաստանից է հատվածներ տալիս, մեր հայրենիքից մարսեց 80%-ը տալը, եւ դրա մեղավորը մենք բոլորս ենք, որ ինքը մարսեց, այսօր ինքը անցել է Հայաստանի տարածքները հանձնելու։ Եվ որպեսզի դա եւս արդարացված լինի, ինքը այսպես
այդպես էլի սցենար գրեցին կամ ինքը կամ իր տերերը, որով ցույց տվեցին, որ տեսեք, պատերազմական իրավիճակ է նորից, այն պարագայում, երբ որ Թշնամին ուղղակի կարողացավ քայլելով իջնել 3.5 կիլոմետր եւ ավել գալ, հասնել սուվերեն պետության տարածք, մտնել, անցնել բավականաչափ, սպանել, գերեվարել, ինչը կարծում եմ պատահական չի, դա եւ վստահ եմ, որ պայմանավորվածությունը եղել է հայաստանյան իշխանությունների հետ այդ սցենարի իրագործելու, ինչի արդյունքում վերջում, ինչպես ինքը փաստեց նոյեմբերի 10-ին, ինքը Արցախը հանձնելով փրկեց Արցախը, փրկեց 30,000 զորքը, դուք պատկերացրեք, եթե մենք 30,000 զորք ունեինք իրականում, ուր էր այդ զորքը եւ ինչպես կարող էր 30,000 զորքը ընկնել շրջափակման մեջ։ Այսինքն էլի մարդու բարբաջանքներ, ով ռազմական արվեստից ու գործից ընդհանրապես հեռու է, նույնը անում է, հիմա շարունակում է այդ գործընթացը, ու մի պահ կպարզվի, որ ինքը ստիպված է այդ ամենը անում, որպեսզի փրկի Հայաստանի Հանրապետությունը եւ փրկի այդ մասում գտնվող այն մարդկանց, ովքեր դեռևս կենթանի են, կամ այն զորքերը, ովքեր կենթանի են, որտեվ ըստ իրեն մեր զինվորը ոչ թե մեր հայրենիքն է պաշտպանում եւ հայրենիքի սահմանները, այլ ժողովրդին է պաշտպանում։ Ըստ իր տրամաբանության, յուրաքանչյուրից բնակարանի մոտ պիտի մեկ զինվոր կանգնած լինի, որպեսզի մեզ պաշտպանի, եւ ոչ թե հայրենիքի սահմանները, որտեվ այդտեղ ձյուն է 12 ամիս, տարին կամ ինչ որ տարօրինակ մեկնաբանություններ, եւ անդրադառնալով այդ փաստաթղթին, հիմա այն վտանգավոր ժամանակահատվածն է, երբ բնականաբար սահմանագծման եւ սահմանազատման արդյունքում այդ փաստաթուղթը վավերացնելու համար երկու պետությունները պիտի ճանաչեն փոխադարձաբար ամբողջականությունը իրենց երկրների։ Եվ տեսեք ինչ է կատարվելու, երբ ճանաչում է Ադրբեջանը Հայաստանի ամբողջականությունը, մենք մնում ենք առանց Արցախ, մենք մնում ենք առանց Հայաստանի այն մասի, այն հատվածների, որը հիմա այսպես բանակցությունների իրենց ասելով թեմա է դարձել, եւ երբ որ ճանաչում է վարչապետը Հայաստանի, հայաստանյան իշխանությունները, մենք կրկին մնում ենք առանց Արցախ եւ մնում ենք Հայաստանի մեր հանրապետության այդ հատվածների, առանց այդ հատվածների, այսինքն ինքը հաջողությամբ լուծում է, ճակերտներում հաջողությամբ, իր համար հաջողությամբ լուծում է Արցախի հարցը եւ մեկ ընդմիջ դրանով փակում իրականացնում է Թշնամու ծրագիրը, եւ քանի կան այս իշխանությունները Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ, մենք փաստորեն իրենք իրականացնելու են Թուրքի բաղձալի երազանքը 15-ին։ Այսինքն մեխանիկորեն Տիկին Հակոբյան Արցախը մնալու Ադրբեջանի կազմում։ Իհարկե։ Եթե ինքը ճանաչում է Ադրբեջանի ամբողջականությունը եւ դեռևս Արցախի կարգավիճակ չկա, որովե կարգավիճակի շուրջ ոչ բանակցություններ, որովե խոսք չկա այդ մասին, բնականաբար ինքը դրանով ճանաչում է, որ Արցախը Ադրբեջանի մաս է։ Եվ ըստ էության ամբողջ Արցախն է գերեվարվել։ Այո, այսինքն եթե կային մարդիկ, որ դեռևս միամտորեն կարծում էին, որ Ադրբեջանը 20% Արցախի մեր վերահսկողության տակ մնացած, Արցախի համար կրկին պատերազմ կանի կամ, հասկանալի է, որ չէ, ուղղակի Նիկոլ Փաշինյանը այսպես ժպիտով, հանգիստ անունը դնելով, որ փրկում է Հայաստանը եւ Հայաստանի Հանրապետությունը, ուղղակի կհանձնի Արցախը ամբողջությամբ։ Եվ քանի որ ինքը այս 3 տարիների ընթացքում բարեհաջող կերպով հասավ նրան, որ այո, նաև կարողացավ անջրպետ ավելի մեծացնել հայաստանցի, արցախցի այդ միտքը, ավելի խորացնել, ինքը հասավ նրան, որ միգուցե շատերը թեթևորեն դրանից հետո շունչ քաշեն, իր կողքը կանգնած մարդիկ, ովքեր իրեն ադնակլասնիկի, ով դրուզյա են եւ այլն, նմանատիպ մարդիկ, եւ ինքը ըստ էության իր ծրագիրը ավարտին հասցրած, միգուցե թեթևացած, շունչ քաշի ու կզիջի իշխանությունը։ Եթե ենթադրենք այդ հայանպաստ ծրագիրը ըստ էության իրականություն դառնա, ո՞րն է լինելու Արցախցու հաջորդ քայլը։
Բնականաբար Արցախցու տոկունությունը, Արցախցու ոգու ամրությունը որևէ կերպ չի կարող շեղվել եւ ըստ էության Արցախցին, այսպես ասած, հանձնվողը չի եւ հաջորդ հարցն է առաջանում, թե որն է լինելու Արցախցու հաջորդ քայլը։ Չեմ ուզում առանձնացնել կրկին Արցախցուն, ուղղակի ուզում եմ ասել, որ ինչու Արցախցին երբեւե է տարբերվել, որտեղ ինքը լեռնեցի է։ Այո։ Այդ առումով միշտ հա մենք ունեցել ենք Արցախցու կերպար, այսպես ուժեղազոր, չվախեցող, տոկուն, պայքարող, հայրենիքի համար կյանքը չխնայող, ընդհանրապես այդ ուղղությամբ չի էլ մտածում, որ կարելի է խնայել ինչ-որ բան անուն հայրենիքի, որտեղ Արցախցին սահմանի վրա միշտ հասկացել է, որ մի քանի մետր իրենից այն կողմ իր հետևում իր երեխան է, իր ընտանիքը, իր ծնողը, իր նախնիների գերեզմանները։ Արցախցին չեմ ասի, որ կոտրվել է, ուղղակի Արցախցին անորոշության մեջ է հիմա։ Արցախցին առաջին անգամ հայտնվել է մի իրավիճակում, երբ 30 տարի գիտակցելով, որ Հայաստանում իշխանությունների յուրաքանչյուր քայլից կախված է իր ճակատագիրը, միշտ վստահ է եղել, որ Հայաստանում երբևէ չկան այնպիսի ուժեր կամ չեն կարող լինել այնպիսի ուժեր, ով իրեն կդավաճանի, իրեն կհանձնի, կվաճառի, կհրաժարվի իրենից։ Եվ միշտ այդ առումով շնորհակալ լինելով փորձել է միշտ իր սերը, միասնությունը, այսպես հպարտությունը, որ ինքը եւս հայ է ու որովե կերպ չի տարբերվում հայաստանյան իր հայրենակցից, այսօր շատ վատ վիճակում է այդ առումով Արցախցին, որովհետեւ հասկանալով, որ Հայաստանում այսօր ոչ միայն Արցախցուն վերացնող իշխանություններ են, այլ ընդհանրապես հային վերացնող, հային կործանող իշխանություններ են, իսկ թե այսօր Հայաստանում մեր հայրենակիցները ինչ-որ բան կարող են անել ու փոխել, Արցախցին այսօր այդ առումով անզոր է։ Այսինքն ինքը չի հասկանում հիմա ում դեմ պայքարի, արդյոք իր հայրենակիցների, թե թշնամու։ Հայրենակիցները, ասելով ի նկատի ունեմ, հայաստանյան իշխանությունների, Արցախցուն Արցախի Հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանը ոչ մի բանով այդ առումով, եթե նկատել եք վերջին ժամանակները, Արայիկ Հարությունյանը կամ չկա, օրինակ ես որպես պատգամավոր չգիտեմ, որ մեր երկրում նախագահ կա, որովհետև Արայիկ Հարությունյանը ասելիս հասկանում եմ շին արար, հասկանում եմ առևտրական, հասկանում եմ, ինչ որ փողերից խոսող անընդհատ, եւ այդ մեծ փողերի մեջ ինչ որ կոպեկներով նայած, այսինքն ում, եթե իրեն ավելի մոտ է մեծ գումարով, եթե հերոյ է կամ ըստ իրենց ասացի տեր չունեցող է, ավելի քիչ կամ ընդհանրապես ոչինչ այս հոգեբանությամբ, կամ այո, մեդալներ, վերջերս իմ գործընկեր ազգային ժողովի նիստում հարց տվեց, իհարկե ոչ Արայիկ Հարությունյանի, իր աշխատակազմից հարց տվեց, որ պատերազմից ամիսներ են անցել, բավականին ժամանակ, եւ եթե մենք բոլորս անգիր ճանաչում էինք մեր Արցախի հերոսներին մինչ այս պատերազմը, ինչ հերոսներ որ ունեցել ենք, բոլոր ինքնագրությունով, դեմքով, անունով, կապ չունի, մահացած, զոհված, թե դեռևս մեր կողքին, արդեն այսքան ժամանակ է շնորհվել են Արցախի հերոսների կոչումներ, որևէ մեկի մասին տեղեկություն չունի։ Մամուլից լսում ենք մեկ-երկու անուն կամ նկարով տեսնում ենք, գիտենք, բայց ոչ բոլորին, կարծես դա էլ է թաքում պահվում, եւ մեզ պատասխան են չեց, որ կարող եք գրավոր դիմել, ձեզ ցանկը ուղարկեն։ Բայց ինչու՞ն է խնդիրը այդ ցանկը հրապարակելու։ Ինչ խնդիր կա։ Մենք այսօր պարտավոր ենք բոլորս ճանաչել մեր հերոսներին։ Ինչն է խնդիրը։ Եվ այսօր աջ ու ձախ բոլորին մեդալ է տալիս, եւ չենք կարողանում արդեն հասկանալ իրականում ով է հերոս, ով է իր շրջապատից ուղակի, կամ դեռևս պարզ չի մի խոսքով։ Տիկին Հակոբյան, ամփոփելով մեր զրույցը, ուզում եմ առադառնանք նաև Հայաստանում տեղի ունեցող ներքաղաքական զարգացումներին, օր-օրի խորացող ճգնաժամին, եւ դուք գիտեք, որ հունիսի 20-ին տեղի են ունենալու արտարտ խորհրդարանական ընտրություններ, 27 կուսակցություններ են, այսպես ասած, Հայաստանի այսպես փրկիչ համարվում, հա, որոշել են, որ նրանցից եւ յուրաքանչյուրը կարող է Հայաստանը փրկել,
բայց մենք տեսնում ենք, որ ամենատարբեր խայտաբղետ կուսակցություններ են այսօր, քրքչի դեր ստանձնել, և ինչքանով եք, հա, ինչքանով է արցախցին ներգրավվելու այս պրոցեսներին, որովհետև գիտենք նաև, որ քաշաթաղի բնակիչներն են նաև ընտրության իրավունք ունենալու այս արտահերթ խորհրդարանական ընտրություններին, և առհասարակ, հա, որպես քաղաքական գործիչ վերլուծելով այս պատկերը, հա, ինչ տեսլական ունեք, ինչ է լինելու, որովհետև Նիկոլ Փաշինյանը մենք երեք տեսանք, որ ասաց, որ 60%-ի այսպես հույսեր ունեն և շատ վստահ են։ Առաջի բանը, որ կասեմ, ամենավատ տարբերակներ ընտրությունների գնալը։ Դա մեր պարտությունն էր, մեր ազգի պարտությունն էր, որ մարդիկ, ովքեր հանձնեցին և այսքան ամեն ինչի մեղավորներն են, կապիտուլանտներ են, մեղմ ասած, հայտ մարդիկ մեզ օրակարգ, Էրիկ չի առ այսօր կան, այդ դաշտում մեր ղեկավարներն են, իրենք նույնիսկ օրակարգ թելադրեցին և բոլորին բերեցին իրենց դաշտ, խաղի դաշտ իրենց կանոններով, և այդ 60%-ը, որի մասին ինքը ասում է, մենք եկել 62%-ը ասում, դա ինքը հոգեբանորեն պատրաստում է, որտեղ իրենք միանշանակ կեղծելու են, կեղծելու են բավական հիմք ունենան, այդ ադնակլասնիկի դրուզյաները իրենց ընտրելու են, բայց կեղծելու են միանշանակ այս ընտրությունները, և կեղծելու արդյունքում չեն բերի 60-62%-ի, որպեսզի հետո արդարանալուց ասեն, տեսեք, մենք սխալվել էինք, մի փոքր քիչ էր։ Այսինքն գնում են վերարտադրության ծրագրով։ Անպայման, անպայման, դա իրենց միակ փրկությունն է, և իրենք անպայման կյանքի ու մահու պայքար են տանելու, որպեսզի վերարտադրվեն, իսկ կոչս մյուս զգուշակցություններին այն է, որ այսօր թող յուրաքանչյուրը դիտակցի, որ իր երեխայի ճակատագիրը, այնց նույն այդ կուսակցության անդամի, նույն այդ ղեկավարի երեխայի ճակատագիրը կախված է իր քայլերից, իր որոշումներից, ինքը պայքարում է հանուն հայրենիքի, թե հանուն ստամոքսի, պիտի տարբերակել դրանք, և այսօր թող ինձ ներեն բոլորը, բոլոր քաղաքական ուժերը, ես հիմնական պայքարը տեսնում եմ երկու ուժերի մեջ, ցավոք սրտի, ինձ համար պատկերացնելու չէ, որ այն մարդը, ով մեզ մի անգամ բերել է հաղթանակ, ով ճգնաժամից մեր երկիրը հանել է դուրս, խոսքս Ռոբերտ Քոչարյանի մասին է, այդ մարդը կարող է պայքարել Նիկոլ Փաշինյանի դեմ, դա իմ համար շատ ցավալի է, բայց պայքարի հիմնականում կարծում եմ այդ երկու ուժերի մեջ է լինելու, այսինքն մի կողմից փաստորեն պայքարելու է հանձնողը, մյուս կողմից մեզ հայրենիք վերադարձնողը։ Հուսով եմ, որ մեր ազգը կկարողանա այն սառը դատողություն ունենալ, որ ընտրության գնալուց հասկանա, որ գնում է հանուն իր երեխայի ապագայի, ոչ թե ինչ-որ մեկին սիրել կամ չսիրելով, այլ հանուն իր երեխայի ապագայի, և ինքն է իր քայլով որոշելու, իսկ քաշաթաղցիները և շահումյանցիները, այո, իրավունք են ունենալու մասնակցելու ընտրություններին, և դրա համար պիտի մինչև հունիսի 10-ը գրանցվեն այն տեղամասերում ոստիկանական, որտեղ իրենք այս պահին փաստացի բնակվում են, որպեսզի կարողանան ժամանակավոր այդ ցուցակներում, լրացիչ ցուցակներում տեղ ունենալ, ներգրավել, մասնակցել ընտրություններին։ Շատ շնորհակալ եմ ձեզանից, հետաքրքիր և բովանդակալի ծրույցի համար, Տիգրան Հակոբյան։ Շնորհակալ եմ։